լրագրողական թիմն առանձնացրել այն ամեն ինչ տեսանք, լսեցինք եւ խոսեցինք ավանդույթի ուժով ինձ մոտ եմ հրավիրում գործընկեր Աննա Սարգսյանին, որը հետևել է տեղական իրադարձություններին։ Ողջույն Աննա, այսօր ազգային ժողովում հերթական սկանդալային իրադարձությունը գրանցվեց։ Այո, եւ նիստը ընթացավ քաշքշուկներով, երբ Արման Բաբաջանյանն անդրադարձավ Գևորգ Պետրոսյանի ելույթին։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Պետրոսյանը դիմելով արդարադատության նախարարին ասել էր, որ պետք է պայքարել ոչ միայն քրեական աշխարհի դեմ, քրեական հանցագործների, այլ նաև այն մարդկանց դեմ, ում բնութագրում են 3 տարանոց բառով։ Կրքերը թեժացան, երբ Արման Բաբաջանյանն ասաց, որ պետք է Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներից որևէ մեկը ներողություն խնդրի Պետրոսյանի ելույթի համար։ Հնչեցին ծափահարություններ, դահլիճից Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներից նույնիսկ մեկ ինչ-որ բան ասաց, Բաբաջանյանը փորձեց սաստել նրան, հետո երբ փորձում էր մոտենալ իր աթոռին, Արթուր Դալաքյանը փորձեց մոտենալ Բաբաջանյանին, բայց իմ քայլական պատգամավորներն ու Բարգավաճ Հայաստանի պատգամավորները թույլ չտվեցին մոտենալ։ Դիտենք տեսանյութը։ Դահլիճում լռություն։ Լռություն դահլիճում։ Զբաղեցրեք ձեր տեղերը, զբաղեցրեք ձեր տեղերը։ Զբաղեցրեք ձեր տեղերը։ Պատգամավորները այստեղ խոսում են մի ձևով, հերթագրվում են ամբիոնից խոսում են եւ չեն կարող հետապնդվել իրենց ելույթների համար։ Ով որ այս նորմերը չի գիտակցում, թող հրաժարվի պատգամավորական մանդատից ու գնա Հայաթուն Բիսեդկեն լռ։ Աննա, մենք սովոր ենք սովորաբար անցած գրեթե 30 տարիների ընթացքում մեր խորհրդարանում նմանատիպ դեպքեր շատ են եղել, բայց այսօր ամենահետաքրքիրն այն էր, որ ինտրիգ հրահրողը կամ սկանդալի հեղինակը հրահրելուց հետո շատ հանգիստ, եթե կարելի ասել, բրիտանական հանգստությամբ նստեց իր տեղը եւ Բարգավաճ Հայաստանի եւ իմ քայլականների միջև բախումը շարունակվեց։ Այո, չէր մասնակցում քաշքշուկին, ինչպես տեսանք, միայն մի քանի անգամ ստաստելուց հետո, բայց պատգամավորները հանդարտվեցին, մի մասը նստեց, մյուս մասը հեռացավ դահլիճից, բայց նիստից հետո Արման Աբովյանն անդրադարձել է քաշքշուկին, այս թեմային եւ ասել է, որ եթե 4 իդեպ Արարատ Միրզոյանը 4 պատգամավորի հեռացրեց դահլիճից, կարգապահական դույր գործածեց, Արման Աբովյանն էլ ասաց, եթե 4 պատգամավորի հեռացնում են, 4-ն էլ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներ, ապա պետք է հեռացնել նաեւ Սադրիչին։ Իսկ օրվա մյուս կարևոր իրադարձությունները մեր համառոտ լուրերում։ Անասնապահներն ու մսավաճառները փակել են Էջմիածին աշտարակ ճանապարհը, նրանք բողոքել են կառավարության սպանդանոցների մասին որոշման դեմ։ Մեր խոստումներն ուրա, ժողովուրդ ջան, ձեր կողքը կայնացեմ, պրոբլեմ ուրա, դուխով, ուրա։ Սա ված խափնված են, ես չենք հավատել։ Արարատի մարզի անասնապահները հանդիպել են մարզպետի հետ։ Այսօր հենց են ուզում սարքեն, որ բոյնի տերերը իրանց ֆերմանեն ունենան, միած մսի խանութեն, մենք էլ հետանք իրանց մոտ բանվորություն անենք 50,000 դրամ փող տան մեզի։ Բայց չէ որ մենք զինվոր ենք մեծացնում։ Եթե այս հարցը չլուծվավ, իմ անասունները քշելու են բերեմ այն տերու բաները տերում, եկել եմ ցույց տուրը տերում եկել։ Բերել եմ մտարատակը, թողեմ են թափ տուն ախպեր, դուք էլ, ձեր խոզներ, ձեր կողներ։ Գյուղացին այսօր գլուխը կողե թրիկի խողի մեջ ապրում է։ Կառավարությունը լենտեն ստանց գրիջով իրանց միլիոներ են պարկեվատնում։ Թողեք մեր 30,000 դրամներով ապրենք, ինչ չենք ուզում կառավարությունից։ Հեռախոսային խոսակցությունները կգաղտնալսի նաև ոստիկանությունը, իսկ զինծառայողին ինքնասպանության դրդելու համար սպանված պատիժը կխստացվի։ Ազգային ժողովն ընդունել է օրենքները։ Սերժ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակինյանը պարզաբանել է, որ երրորդ նախագահը որպես մեղադրյալ է ներգրավել քրեական դատավարության օրենսգրքի պահանջների կոպիտ խախտմամբ առանց բավարար ապացույցների։ 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանը կմնա կալանավորված, դատարանը մերժել է պաշտպանների վերաքննիչ բողոքը։ Դատարանը մերժել է Մանվել Գրիգորյանին Ֆրանսիա բուժման ուղարկելու վերաբերյալ միշտորդությունը։ Արամ Վարդևանյանը դիմել է դատարան ընդդեմ Ռուստամ Բադասյանի պահանջելով կարգապահական վարույթ հարուցել դատավորներ Արմեն Դանիելյանի եւ Մհեր Արգամանյանի նկատմամբ։
Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը պնդել է, որ Երևանի քաղաքապետարանը խախտել է թափանցիկության եւ հաշվետվողականության սկզբունքը։ Երևանի ավականու Իմ քայլը խմբակցությունը բացի Facebook-յան ստատուսներից ուրիշ բան գրելու ընդունակ չէ։ Իրանցի պատգամավորը $3 միլիոն է խոստացել ցանկացած մեկին, ով կսպանի Դոնալդ Թրամփին։ Իսլամական պետությունը հավեկչական խմբավորման առաջնորդ է դարձել Ամիր Աբդելռահմանը։ Աննա, միջազգային լրահոսի իրադարձություններին ես առաջարկում եմ դուք հետևել եւ թողարկման երկրորդ հատվածում ավանդույթի ուժով մենք դարձել կներկայացնենք։ Շնորհակալություն, իսկ մեր հեռուստադիտողին հիշեցնենք, թե որ թեման են գլխավորապես այսօր պահել մեր խոշորացույցի տակ։ Որքան աշխատավարձ ու հավելավճար են ստանում ՏՏ ոլորտում, բանկային համակարգում կամ ռեստորանում։ Ինչու է մանկավարժը քառակի ցածր վարձատրվում ոստիկանից։ Քանի լեզու պետք է իմանալ մատուցող կամ ծրագրավորող աշխատելու համար։ Ինչպես տարբերել աշխատանք գտնելու կեղծ ու իրական հայտարարությունը։ Ինչ հմտություններ է պահանջում գործատուն, որ մասնագիտություններն են Երևանում ու մարզերում ամենապահանջվածը եւ տարիքային որ խմբերն են ամենաշատը դիմում ու աշխատանք գտնում։ Հայաստան 2020 թվային աշխատաշուկայի զարգացող հեռանկարը։ Եվ այսպես գործ չկա կամ էլ գործ կա, բայց փող չկա։ Ամենաթևավոր այս արտահայտությանը հանդիպում են գրեթե ամենուր։ Իհարկե, եթե մեր գրասենյակներից դուրս են գալիս ու շփվում իրար հետ։ Աշխատաշուկայում հետաքրքիր զարգացում ու շարժեր են նկատվում։ Աշխատանքի ընդունվելու տրամաբանությունն է փոխվել։ Եթե նախկինում ինստիտուտ ավարտած, կարմիր դիպլոմ, պետական աշխատանք, արտահայտություններն այժմեականության խնդիր չունեին, միտեղ էլ նպաստում էին միջխնամիական կապերի հաստատմանը, ապա 21-րդ դարում, հատկապես երկրորդ տասնամյակում, դրանք երկրորդական են։ Վերջին տարիներին կարևորը համարվում ոչ թե դիպլոմը, այլ աշխատանքային փորձը եւ մասնագետի հմտությունները։ Թեև պետք է խոստովանել, շուկան դարձել է ավելի պահանջկոտ, գործատուն մեկ մասնագետի մեջ փնտրում է մի քանի մասնագետի։ Այսինքն 3-4 մասնագետի փոխարեն կարող է ընդունել մեկին, վճարել այդ մեկին, որն էլ միաժամանակ կկատարի մի քանի գործառույթ։ Զբաղվածության պետական գործակալության տվյալով 2019-ին հաշվառվել է 14300 թափուր աշխատատեղ, որը 2018-ի համեմատ 30%-ով ավելի է։ Ամենաշատը բարձր որակավորման, բարձր տեխնոլոգիաների դրանք ծրագրավորողներն են, ունենք ֆինանսական ոլորտի տարբեր մասնագետներ, ֆինանսիստներ, տեղեկատվության հետ աշխատող վերլուծաբանների, հաշվապանների կարիք, հիմնական թափուր աշխատատեղերը գրանցվում են հատկապես մարզերում, տարբեր բժշկական հաստատություններում, տարբեր հեռավոր մարզերի դպրոցներում, գանձապանների կարիք ունենք, սպասարկման ոլորտի տարբեր մասնագետներ, դրանք լինեն թե մատուցողներ, թե խոհարարներ, թե վաճառողներ կամ վարսահարդարներ, մատնահարդարներ, դիմահարդարներ եւ ավելի շատ բանվորական մասնագիտություն ունեցողներ, դրանք փականագործներն են, էլեկտրաեռակցողներն են, էլեկտրագազաեռակցողները, գործիքագործներ, ինչպես նաեւ սննդի, փայտամշակման, մանածագործական, շինարարության տարբեր որակավորում ունեցող բանվորները։ Տիկին Թադևոսյանն ասում է, որ ամեն ամիս ունեն 4500-ից 5000 ազատ աշխատատեղ, բայց ոչ բոլոր գործատուներն են տվյալներ հայտում։ Համաձայն եք, նախընտրական թե հետընտրական շրջան, մեր հասարակության մեծ մասի համար առաջնահերթ է աշխատատեղերի խնդիրը։ Ներսում թե դրսում սովորած, լավ կրթություն ստացած, մեծ փորձ կուտակած ու տունդարձ կատարած երիտասարդի համար ամենադժվարը հենց այս խաչմերուկում հայտնվելն է։ Մնալ, աճել, թե գնալ ու կայուն կարիերա ստեղծել։ Իսկ եթե մնալ, ապա երբ, ինչ հաճախականությամբ բարձրանալ, ֆինանսապես ինչպես ապահովված լինել, մի խոսքով։ Առաջիկայում նաև կբացենք այս թեմաների փակագծերը, այսօր կկենտրոնանանք վերջին տարիների շարժի վրա։ Մասնագետներն ասում են, այն ինչ տեղի ունեցավ մեր աշխատաշուկայում անցած 2 տարում եւ ինչի մասին բազմիցս խոսում էր վարչապետը, արդյունք էր ստվերային տնտեսության օրինականացման։ Դա ողջունել է, սակայն դա կենսամակարդակի էական աճ չի կարող ապահովել։ Շատ կարևոր է, որ մեր կառավարությունը ժամանակին եւ ամբողջ ծավալով իրականացնի իր զբաղվածության ծրագրերը։
Հիշեցնեմ, որ 2019 թվականի ընթացքում ինքը ձախողել է իր զբաղվածության ծրագրերը մոտ 50-ից 60%-ի չափով։ Երևանը Հայաստանյան քաղաքակրթության կենտրոնն է։ Ցավոք չկարողացանք մայրաքաղաքից 20 կիլոմետր հեռավորության վրա եւ շարավղով այնպիսի աշխուժություն ապահովել, որ կյանքը եռամարզերում մարդիկ աշխատանք փնտրեն տեղում եւ չգան մայրաքաղաք։ Տնտեսագետի գնահատականն էլ հենց այս իմաստով վերաբերում էր հիմնականում Երևանին։ Իսկ ինչ վիճակ է մարզերում։ Մի քանի մարզկենտրոնների հետ կապ հաստատեցինք։ Բոլորի մոտ էլ գրեթե նույն պատկերն է։ Ալավերդիում հունվարի 1-ի դրությամբ հաշվառված է 1206 աշխատանք փնտրող, որից 813, այսինքն գերակշիռ մասը կանայք։ 30-ից 50 տարեկան շեմում են հիմնական դիմողները, շրջանավարտները քիչ են դիմում, որովհետև նոր են ավարտում, բայց դիմողներին ուրեմն մենք հիմնականում աշխատանքային պրակտիկա ծրագրում ենք ընդգրկում, ընդհանուր 175 աշխատանք փնտրող աշխատանք է գտել, բայց իհարկե ունենք մենք գործազրկությունը բավականին մեծ է։ Արմավիրում պատկերը քիչ ավելի բարվոք է։ Մեր պետության ամենագյուղատնտեսական մարզն է, մոտ է Երևանին եւ այդ առումով ունի առավելություն։ Կապ հաստատեցինք Արմավիրի տարածքային զբաղվածության կենտրոնի հետ։ Մեզ ասացին, որ 36 գյուղում եւ 2 քաղաքում պատկերը այսպիսին է։ 2019 թվականի ընթացքում զբաղվածության տարածքային կենտրոնի կողմից ուղեգրերով տեղավորվել են աշխատանքի 241 անձ, բարձրագույն կրթություն ունեն, սակայն շատ դեպքերում լինում է հարմար աշխատանք եւ ասենք լինում է, որ անձը իր կրթությամբ չի տեղավորվում։ Իսկ ինչպես են սովորաբար աշխատանք փնտրում Հայաստանում։ Նախկինում հիշում ենք հիմնականում հայտարարություններով, խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով կամ էլ հազվադեպ, բայց մրցույթով։ Դա էլ հիմնականում միջազգային կազմակերպությունների գործիքն էր։ Նայենք էկրանին, որպեսզի պատկերը ավելի լավ հասկանանք։ Աշխատանքի դիմումների բաշխվածությունն ենք այստեղ ուսումնասիրել ըստ թվային աղբյուրների, գերակշիռ մասը Google որոնողական համակարգին է վստահում, երկրորդ ամենամեծ մասնաբաժինը 32%, Facebook-ին է, Google որոնողական համակարգով 43%, դրան արդեն հաջորդում են բաժանորդագրությունները, տարբեր ոլորտներում մեդիա կայքերը, որոնք աշխատանք են առաջարկում, բավական ցածր է տոկոսը, 3%, Telegram-ն ու Instagram-ը վերջին 2-3 տարիների ընթացքում սկսել են թափավակել։ Հետաքրքիր միտում է, բայց վերջին տասնամյակում աշխատաշուկայում պահանջված մասնագիտությունների տասնյակը գլխի վայր շուռ է եկել։ Վերջին 5 տարում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը դիրքերը չի զիջում։ Դարձյալ նայենք էկրանին։ Ամենապահանջված 10 մասնագիտությունները անցած տարի։ Ծրագրավորում բնականաբար առաջին հերթին, վաճառքի կամ սպասարկման ոլորտ, սպասարկի կազմակերպում երկրորդ դիրքն է զբաղեցնում, մարքեթինգը, որը վերջին մի քանի տարում բավական թափ է հավաքում, երրորդ տեղում է բանկային սեկտորը, բանկային ոլորտը, վարկային ոլորտը 4-րդ տեղում, տեղեկատվական տեխնոլոգիաների այլ ճյուղեր 5-րդ տեղում, 6-րդ տեղում, օֆիսային աշխատանք, ադմինիստրացիայի կամ վարչարարական աշխատանքը հաջորդն է, որակի կառավարում եւ ցավոք սրտի կրթությունը 7-րդ, 8-րդ տեղում է եւ հաշվապահությունն է հաջորդում դրան, իսկ վեբ դիզայնը կամ գրաֆիկ դիզայնը ամենավերջում է։ Մարզերում պատկերը մի քիչ այլ է։ Մարդիկ հիմնականում զբաղվում են գյուղատնտեսությամբ, արտադրությամբ, նրանց գործը կապված է նաև բանկերի եւ վարկերի հետ։ Ուստիև պահանջված մասնագիտությունները կապված են հիմնականում ֆինանսների հետ։ Թե պետք է խոստովանել, որ ունեն գյուղեր ու ավաններ, որտեղ մեր ամենաթանկ կապիտալը, մարդը եւ նրա կրթական մշակը անտեսված են։ Ուսուցիչը դասավանդում է մի քանի առարկա խղճուկ եւ նվաստացնող աշխատավարձով։ Ինչևէ, նայենք էկրանին։ Մարզերում ակտիվության վերլուծությունն են կատարել, 4 հիմնականում 4 քաղաքներ ենք համեմատել, Երևանամերձ Կոտայքի մարզում Աբովյանը, Արագածոտի մարզում Աշտարակը, Գյումրին եւ բնականաբար Մայրաքաղաքը։ Այստեղ տեսնում ենք բանկային ոլորտը Գյումրիում շարունակում է առյուծի բաժինը զբաղեցնել,
Իսկ Աբովյանում արտադրությունն է, կապված նաև բիզնես ներդրումների հետ այդտեղ ավելի շատ, բանկային, վարկային ոլորտը եւ գնումների ոլորտը աշտարակում ավելի շատ է բնականաբար զարգացած եւ ինչպես քիչ առաջ նշեցի, Երևանում ամենամեծ պահանջարկ ունեցողը ծրագրավորումն է։ Հետաքրքիր է նաև իմանալ, թե որ ոլորտում որքան է կազմում մասնագետի միջին աշխատավարձը։ Դարձյալ ներկայացնեմ տվյալներ։ Ծրագրավորումը շարունակում է մնալ ոչ միայն որպես ամենապահանջված մասնագիտություն, նաև ամենաշատ վարձատրվող մասնագիտություն, այստեղ խոսքը 600,000-ի մասին է, 600,000 դրամի մասին է միջինը, իսկ ամենաքիչ վարձատրվող ոլորտը դարձյալ ցավիսիրտ կրթությունն ու գիտությունն է։ Մարդկանց հետաքրքրում են թվերը։ Մանավանդ մենք հայերս մի քիչ աննրբանկատորեն ենք մեզ դրսևորում, երբ ցանկանում ենք իմանալ հարևանի կամ ծանոթի քսակի պարունակությունը։ Ինչպիսին է աշխատավարձերի բաշխվածությունն ըստ մասնագիտությունների եւ տարիների փորձի։ Ավելի մանրամասն նայենք էկրանին։ Տեսեք, այստեղ գույներով տարանջատել ենք հիմնականում տարիների փորձը։ Եթե կարելի ասել աշխատող միջին հաշվով 6-ից 10 տարի է աշխատում նույն մասնագիտության մեջ, ապա ծրագրավորման ոլորտում իր աշխատավարձը սկսվում է 3 միլիոն դրամից։ Ամենաբարձր թվերը նույնիսկ եթե կարելի ասել այդտեղ 10-ից 15 տարվա փորձ, աշխատանքային փորձ եթե ունի, ընդհուպ մինչև 5 միլիոնին է մոտենում իր աշխատավարձը։ Եվ այսպես բնականաբար մարքեթինգն է, այսպես հարաճուն տեմպերով կամ քայլերով առաջ գնում ադմինիստրատիվ աշխատանքը եւ վերջին մի քանի տարում կապված նաեւ եւ ներդրումների ավելացման եւ վարչարարական մշակույթի, արևմտյան մշակույթի Հայաստան մուտքի հետ կապված նոր մասնագիտություն է ձևավորվել, որը HR-ն է կամ մարդկային ռեսուրսների կառավարումը, որը նույնպես բարձր է վարձատրվում շուկայում։ Ինչ եղանակով է կարգավորվում մեր աշխատաշուկան, զբաղվածության միտումների ինչպիսին են անցումային մեր տնտեսությունում։ Կիմանանք մի քանի րոպեից, ես հյուրընկալելու եմ ոլորտի ամենագիտակներից եւ շուկայի մասնագետներից մեկին, որի հետ հարցազրույց կանցկացնեմ հենց այս տաղավարում, այնպես որ չփոխեք ալիքը, մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, այսօր քննարկում ենք մեր աշխատաշուկան, խնդիրները, տենդենսները 2020-ին եւ այս հարցում հավելյալ մասնագիտական պարզաբանումներ կներկայացնի Լուիզա Ավետիսյանը, Staff AM կարիերայի on-line հարթակի համահիմնադիրը, նա այս պահին հյուրն է, բարև ձեզ Լուիզա։ Օրը ինչպես անցավ ձեր մասնագիտական նոր դիմումները ստացաք։ Այո, դիմումները շատ էին, առավոտյան էլ մամուլի հասուլիս ունեինք, ընդհանուր առմամբ օրվա կտրվածքով մոտ 800-ի կարգի թափուր աշխատատեղեր ենք ունենում, միջինում 20-ից 30 մինչև 50 դիմում ամեն մեկին։ Ես խոսելու եմ շատ գործնական, իմ հարցերը լինելու են շատ գործնական, որովհետև տեսական հատվածը մեծ հաշվով առաջին հատվածում ներկայացրինք։ Հայաստան Հանրապետության քաղաքացի կամ ոչ քաղաքացի դիմում է ձեզ կամ X կենտրոնին աշխատանքի ակնկալիքով։ Ուզում է, որ բարձր վարձատրվի, ուզում է նորմալ պայմաններ լինեն, կոմֆորտ լինի ի վերջո, իսկ գործատուն ինչ է պահանջում։ Գործատուն իրականում էսպես է, Staff AM կարիերայի on-line հարթակ է, այսինքն մենք ապահովում ենք այդ կապը գործատուի եւ աշխատանք փնտրողի մեջ, բայց գործատուն էլ է շատ պահանջկոտ այսօր եւ շատ մեծ շեշտ դրվում է soft հմտությունների վրա, անձնային հմտությունների վրա։ Մենք ուսումնասիրությունում ունենք այդ կտորը, որովհետեւ ունենք նման հետադարձ կապ մեր գործատուներից, որ եթե կա անձնային այդ soft հմտությունների համապատասխանությունը մեր արժեքներին, մեր թիմի արժեքներին, գիտելիքները մասնագիտական խմբային աշխատանքին, թիմային ոգուն, դրական վերաբերմունք, հաղորդակցության հմտություններ, ժամանակի կառավարում եւ այլն։ Այդ դեպքում, եթե կա համապատասխանություն, գիտելիքները մասնագիտական, գործատուն ինքն էլ է կարող։ Լուիզա, մենք լուրջ խնդիր ունենք այսօր, ես ինքս նաեւ որպես մանկավարժ, ուսանողների մեծ մասը նաեւ աշխատում է, բայց խնդիր ունեն դասերի գալու։ Հիմա այսպեսի մի իրավիճակ կա, ներողություն, իրենք գալիս են դասի, խնդրում են թույլատրություն, բայց պահում է գործատուն, ենթադրենք այդ բացակայության համար, այդ ժամերի բացակայության։ Իրենք էլ ստիպված փորձի հաշվին է դա լինում, այսինքն բացակայությունները հետո չեն կարող։ Հետո մեկ ուրիշ տեղ են դիմում, ասում են մեզ աշխատանքային փորձ է պետք, բայց իրենք չունեն։ Ինչպես է։
Ընդհանրապես այս խնդրին։ Ասեմ, այդ իսկապես խնդիր է, բայց այսօրվա երիտասարդներին ավելի հեշտ է այդ խնդիրը լուծել, որովհետև շատ են internship-ի պրակտիկաների հնարավորությունները գործատուների մոտ։ Ընդհանուր միջև կան գործատուներ, ովքեր որ ակադեմիաներ ունեն, համալսարաններ փոքր, որտեղ որ մասնագետներ են պատրաստում։ Եվ մեզ այդ հարցը հաճախ են տալի եւ մենք միշտ ասում ենք, որ սկսեք պրակտիկ գործ անել, հա, ընդհանուր միջև 14, 15, 16 տարեկանից, ինչ որ կամավորություններ, ինչ որ, չգիտեմ, միջոցառումների կազմակերպում եւ այլն եւ այլն։ Այսօրվա համաձայն եք, որ 10 տարի առաջվա երիտասարդը չէ։ Այո։ Մեր ժամանակ ես հիշում եմ, մեզ, եթե կարելի է ասել, անվճար հիմունքներով աշխատացնում էին, իսկ այսօրվա երիտասարդներին դժվար է համոզել կամավորական աշխատանքի։ Ավելի դժվար է, բայց միևնույնն է, եթե ընկերությունը այն հնարավորությունները կտա պատրաստ են կամավորություն անել եւ այդ պրակտիկան կա ու մենք շփվում ենք դրանից։ Բայց այո, ցանկանում եմ վճարվել։ Շուկայում առաջարկ պահանջարկի հետ կապված դուք նույնպես ուսումնասիրություն եք կատարել, ես պիտի առաջարկեմ մեր ռեժիսորին ցույց տա էկրանին եւ մեկնաբանենք վերլուծություն ըստ աշխատանքի դիմումների եւ թափուր աշխատատեղերի։ Կապույտով պատկերված են թափուր աշխատատեղերը եւ դիմումները կանաչով։ Այո, այս սլայդով ցանկացել ենք ցույց տանք, թե պահանջարկ առաջարկը ինչպիսի բալանսի մեջ է, այսպես ասած, եւ այն դեպքում, երբ որ ավելի շատ են դիմումները, քան թափուր աշխատատեղերը, հա գրաֆիկով էլ տեսնում ենք, ուրեմն կա կամ մասնագետների ավելցուկ կամ գոնե ինչ որ առումով բավականացնում է, հա, IT ոլորտում օրինակ մշտապես ասում եմ, որ 4000 թափուր աշխատատեղերի։ Այո, մշտապես պակասորդ ունենք, ելի ոլորտներ կան, որտեղ որ օրինակ IT-ի հետ կապված հիմնականում բոլոր ոլորտներում ունենք պակաս։ Առհասարակ, եթե առաջարկ պահանջարկը նայենք, որակավորված մասնագետների պահանջարկ կա բոլոր ոլորտներում, եւ ֆինանսաբանկային, եւ հեռահաղորդակցության, եւ արտադրություն, լոգիստիկա, առևտուր, այդ անխոս, այսինքն բոլոր գործատուներն էլ այսօր ուզում են ավագ մասնագետներ, ովքեր փորձառու են, ավելի գործնական լինելու համար մեր նկարանող խումբը այսօր շրջել է Երևանի տարբեր փողոցներում եւ մի քանի վայրկյանով փորձենք հասկանալ, թե ինչպես ենք մենք աշխատանք փնտրում։ Դիտենք տեսանյութը։ Մեզ մոտ ընդունվելուց մենք չենք նայում ճիշտն ասած այդ փաստաթղթին, այլ ավելի շատ փորձնական շրջան ենք որպես վերցնում, տեսնում ենք իր հմտությունները, կարողությունները որպես աշխատակից, հետո նոր արդեն ընդունում ենք աշխատանքի։ Հայտարարություն եմ տեսել, այնուհետև դիմել եմ ու անցել եմ տարբեր փորձություններ, քննություններ, դեռևս փորձաշրջանի մեջ եմ, բայց մի քանի օրից կավարտեմ արդեն։ Հայտարարությունը իմացել եմ ընկերներից մեկից, համակուրսացիներից մեկից, պրակտիկա 2 ամիս։ Այսօրվա պայմաններում պետական աշխատանքը մի քիչ բարդ խնդիր է հանդիսանում։ Ու հատկապես աշխատավարձի չափն էլ են չի։ Շատ ցածր է։ Դուք ամեն օր եք առնչվում այս խնդիրներին։ Այո։ Ինչպես կմեկնաբանեք։ Աշխատավարձի մասով հարցում ենք իրականացրել եւ կան ոլորտներ, որտեղ իսկապես ցածր է աշխատավարձը եւ այդ հետադարձ կապն էլ ստացել ենք։ Խնդիր կա պետական սեկտորը։ Կրթության ոլորտը, հա, պետական սեկտորը, սկսնակ օրինակ վաճառք կամ ադմինիստրատիվ հաշվապահության ոլորտում նույնպես այնպես չի, որ շատ բարձր են։ Աշխատավարձները բարձր են ՏՏ ոլորտում, բարձր են մարքեթինգի, ֆինանսաբանկային մասնագետների համար եւ արդեն խորհրդատվական մասնագետների այդպես։ Գործատուի պահանջների մասին եւս մեկ հետազոտություն եք անցկացրել, պիտի խնդրեմ մեր ռեժիսորին եւս մեկ անգամ ցույց տա ամենաակտիվ գործատուների ոլորտային ուսումնասիրությունը, այո։ Ամեն տարի անում ենք այս ուսումնասիրությունը ու շատ հետաքրքիր փոփոխություն ա լինում top 5-ի կամ top 10-ի մեջ, հա։ Դե տեղեկատվական տեխնոլոգիաները շատ ակտիվ են, բացի այն, որ 42% այս տարի ամբողջ բոլոր աշխատանքների տեսակարար կշիռը իրենն է պատկանում, ունենք աճ մոտ 5.4%-ային կետով։ Անկում ունենք արդյունաբերության չէ, հեռահաղորդակցության եւ ֆինանսաբանկային կառավարություն նաեւ։ Կառավարությունը այդ աճը, այդ ուղղակի այս 19 թվականին ենք սկսել համագործակցել պետական ոլորտի հետ եւ համեմատական կարգով ինքը աճ է։ Մարքեթինգը գրեթե հավասար է։
Այո, մարքեթինգը կայուն, որովհետև ինչ որ առումով արդեն հաստատված է, կայացած է շուկան։ Մի բան էլ նշեմ, որ տեսակարար կշիռներն է այստեղ տարբերությունը ներկայացված, ամեն դեպքում թափոր աշխատատեղերի քանակը 2.5 անգամ աճել է 2018-ի համեմատ։ 250 անգամ։ 250%-ով, 2.5 անգամ, ինչը նշանակում է, որ քանակային իրանք ավելի շատ են։ Ամփոփում ենք, շատ հետաքրքիր հետազոտություն եք անցկացրել, իհարկե, շատ պիտանի։ Մենք անցումային տնտեսություն ունեցող երկիր ենք, անցումային շրջանում ենք գտնվում, հեռանկարը 2020-ին։ Հեռանկարը այսպես է, ՏՏ ոլորտը կշարունակի գերիշխող լինել եւ ինչ որ առումով կթելադրի շատ բաներ, հա, սկսած աշխատավայրի ձևաչափ, վերջացրած աշխատավարձերի առումով ինչ որտեղ կշարունակի աճել վաճառքի հետ կապված ներկրում, արտահանում, առևտուր այդ ոլորտը, որովհետեւ այս տարի բավականին ակտիվություն կար։ Ֆինանսաբանկային ոլորտը կմնա հիմնականում նույն մակարդակի վրա, որովհետեւ այնտեղ ավելի հաստատված Երյակը սա է, փաստորեն հերթակացության։ Ցավի սիրտ պետք է արձանագրել, որ ՏՏ ոլորտին ուղղելով մեր ամբողջ ներուժը մենք միջին մասնագիտական օղակը շատ բաց ենք թողնում, ինչ էլ լուրջ խնդիր է մեզ համար, շատ շնորհակալություն հետաքրքիր արձազրույցի համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Staff AM կարիերայի on-line հարթակի համահիմնադիր Լուիսա Ավետիսյանի հետ։ Թողարկման այս հատվածում ես կանդրադառնամ իմ գործընկեր Աննա Սարգսյանի օգնությամբ միջազգային լրահոսի գլխավոր վերնագրերին։ Աննա, ինչ է առանձնացրել այս ընթացքում։ Մի քանի թեմա եմ առանձնացրել Աբրահամ, երեք ես ասացի, որ Մեծ Բրիտանիայի արքայազն Հարին հրաժարվել է իր արքայական տիտղոսից եւ այսօր դսանն արդեն գրում է, որ նա Կանադայում է, նա մեկնել է 3 երեկոյան։ Կարելի ասել պարտադրել են նրան հրաժարվել։ Այո, նա արդեն Կանադայում է իր որդու եւ կնոջ մոտ։ Իսկ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Twitter-ում գրառում է արել եւ Միացյալ Նահանգներն անվանել է համար առաջինը տիեզերքում։ Թրամփը խոստացել է, որ միլիարդավոր դոլարներ կվերադարձնի Միացյալ Նահանգներին Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովին մասնակցելուց հետո։ Այսօր մեկնարկեց եւ մինչեւ ամսի 24 շարունակվել է։ Այո, եւ նախատեսվում է, որ Թրամփը հանդիպելու է նաեւ Իրաքի նախագահի հետ։ Իսկ ՌԻԱ Նովոստի գործակալությունն էլ գրում է, որ Միացյալ Նահանգները աշխատում է միջազգային հանրության հետ, որպեսզի իշխանափոխություն իրականացնի Վենեսուելայում։ Մադուրոյի երթմնակալության արարողությունից անմիջապես հետո հիշեցնեմ անցած տարի այս օրերին 1 տարվա տարբերությամբ սկսվեցին Վենեսուելայում ակտիվ հուժկու ցույցերը, դրան հաջորդեց նաև այն, որ նրանց ազգային ժողովի ղեկավարը Խուան Գուայդոն իրեն հռչակեց երկրի ժամանակավոր նախագահ, նրան աջակցեց Միացյալ Նահանգները եւ մի քանի արևմտյան պետություններ եւ դրան հաջորդեց Մադուրոյային հայտարարությունը, որ Գուայդոն Ամերիկայի խամաճիկն է եւ իրեն պաշտպանեցին Թուրքիան, Ռուսաստանը, Չինաստանը եւ մի քանի այլ մեծ պետություններ, որ եւ նրան աջակցում էին նրա համար, որովհետեւ իրեն համարում էին միակ օրինական ղեկավարը։ Այսքանը միջազգային անդրադարձից։ Շնորհակալություն, մեր թողարկումը մոտենում է ավարտին։ Եվս մեկ հետաքրքիր տեսանյութ ամենավերջում կանաչ մայրցամաքից Ավստրալիայում շարունակում են փրկարարները դեռ որոնել շատ ցավալի մի տեսանյութ ենք ցույց տալու այն կենդաններին, որոնք մնացել են անզոր հրդեհների հետևանքով, հրդեհների այսպես համատարած եւ ինչպես նաեւ դրան հաջորդած հողմերի, մրրիկների արդյունքում մնացել են անօգնական, դիտենք թե ինչպես են մարդիկ փորձում օգնության ձեռք մեկնել բնությանը եւ կենդանիներին։
Այսքանը մեր լրազամբյուղն սպառվեց, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք վաղը նույն տաղավարում, նույն ժամին։ Բարին ընդ ձեզ։